Ես նախկինների հետ կապ չունեմ։ Կփակի Նիկոլ Փաշինյանը Դաշնակցությունը, որովհետև 5 տարի ամենակեղտոտ ձևերով իմ անձի նկատմամբ թիրախավորել է և աշխատել է։ Ամենաատելի մարդկանց ցանկում ես առաջինների մեջ եմ։ Մենք պայքարող քաղաքական կազմակերպություն ենք։ Իրենք իրենց իշխանությունը պահելու միակ ճանապարհը, միակ հնարավորությունը այսօրվա ուժային կառույցներն են։ Բայց ինչ որ մեկը իրավունք ունի կամ այդքան կա, որ ասի դու մի մասնակցի, դու մի մասնակցի, դու մի մասնակցի։ Նախկինները վատն են, բոբոյ են։ Եթե մեկը կա քաղաքականությամբ զբաղվում, իր վրա քրեական գործ չկա, մտածելու բան է։ Արմլու լրատվականի հաղորդումը «Ժողովրդի հարցերը» դիտեք երկուշաբթի օրը հոկտեմբերի 27-ին ժամը 21:00-ին։